Պարոն Խոջոյան, գործընկերս քիչ առաջ ասեց կարկուտի եւ դրա հետևանքով տուժած մեր հարյուրավոր քաղաքացիների խնդիրների մասին։ Ես ուզում եմ նաև ձեր ասածին շարունակությունը, ապահովագրական ընկերությունները հրաժարվում են մարդկանց հետ պայմանագիր կնքել, սա արդեն մասսայական է, բազմաթիվ դիմումներ ենք ստանում, երբ որ մեր հայրենակիցները իրավացի վրդովված են, որ պայմանագիր չեն կնքում, քիչ չէ պայմանագիր չեն կնքում, շատ տեղերում է, որ կարկուտից տուժում են մեր հայրենակիցները, այդտեղ վնասի գնահատում չեն իրականացնում։ Ես եթե պետք է նաև կուղարկեմ ձեզ այդ տվյալները, որտեղ որ չեն իրականացնում։ Հիմա մարդը կանգնում է փաստի առաջ։ Ապահովագրական ընկերությունը հրաժարվում է պայմանագիր կնքելուց, կարկուտը գալիս է 100% իր եղած չեղած, ուրեմն բան է անում, ջարդում է, այս մարդը վարկային պարտավորություններ ունի, չի կարողանում իր վարկային պարտավորությունները կատարի ու սնանկացման է գնում։ Հիմա մենք պիտի ձեռ բռնենք այդ մարդկանց։ Այսինքն եւ այստեղ պետությունը անելիք ունի։ Եթե կոնկրետ մենք էլ օրենսդրական ինչ որ աշխատանքներ պիտի անենք այս առումով, պիտի անենք, մենակ չթողենք այդ մարդկանց։ Եւ հարցս հետեւյալն է, էլի, արդյոք դուք վերջնական գնահատում արել եք եւ այս ընթացքում գոնե որոշ փոխհատուցումներ, եթե ասել եք չեմ լսել, ներողություն եմ խնդրում, տրվել են մարդկանց եւ ինչքան կոնկրետ թվերով կարաք ասեք, այսքան մարդկանց տվել են։ Եւ երկրորդ հարցս կապված է կոնյակագործության հետ։ Բազմաթիվ անգամներ ստեղից հնչեցրել են, որ այդ ոլորտը բացի թողի վիճակում է եւ շատ մեծ խնդիրների առջեւ է կանգնած։ Գիտեք խնդրի մասին, չեմ ուզում նորից էլի ներկայացնեմ, կապված Վրաստանում, այնտեղ նաև մեր բեռնատարների կան, այս ուղղությամբ ինչ որ աշխատանքներ արվում են, ինչ սպասեն, այ հիմա մեզ լսող կոնյակագործները, խաղողագործները, ինչ սպասեն։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, պարոն Խոջոյան։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան։ Ես մի փոքր անդրադարձ կատարեցի կարկտահարության դեպքերի հետ կապված եւ իմ խոսքում նշեցի արդեն, որ իրականացվել է գնահատում։ Գնահատումը նաև շարունակական է, որովհետև կարկուտը դեռ շարունակում է տեղալ։ Ընդհանուր առմամբ այս պահին, որը որ մենք արձանագրել ենք, կարկտահարված հեկտարները 8740-ի մասին է խոսքը գնում, սակայն կան հեկտարներ, որոնք որ 20-ից 30% է կարկտահարումը, կան տարածքներ, որտեղ որ 70-ից 90% է կարկտահարումը, եւ որոշ արձանագրումներ ունենք, որտեղ որ գրված է 100% կարկտահարություններ։ Եվ իհարկե այս մասով մենք, ես նշեցի արդեն, որ արդեն իրականացված են խորհրդակցություններ, բավականին ընդլայնված կազմով խորհրդակցություններ, արձանագրված է ընդհանուր առմամբ մոտեցումները, որը որ պետք է իրականացվի։ Այն ինչ որ վերաբերում է ապահովագրական ընկերություններին, մեզ համար դա նորություն չէ։ Մենք 2025 թվականին ակնկալում ենք, որ ապահովագրական ընկերությունները որոշակի զսպվածություն ունենալու են, որովհետև հիմա Կենտրոնական բանկի հետ համատեղ նաև միջազգային գործընկերների այն մեխանիզմներն են հիմնարար ստեղծվում, որպեսզի հետագայում մենք ունենանք ավելի կայուն եւ դիմակայուն համակարգ այս հարցի շուրջ, որովհետև ընդհանուր առմամբ, եթե մենք նայում ենք ամբողջ աշխարհին, տեսնում ենք, որ ոչ միայն ապահովագրական գյուղատնտեսության ապահովագրությունը Հայաստանի Հանրապետությունում ունի խնդիր, այլ աշխարհի բազմաթիվ երկրներում այն առերեսվում է խնդրին եւ դա պայմանավորված է բնակլիմայական պայմանների փոփոխությամբ։ Եթե կարկուտը ինչ որ մի ժամանակ առաջ ռիսկ էր, որը որ ժամանակ առ ժամանակ տեղում է, հիմա այն դարձել է կրկնվող աղետ։ Եվ այստեղ շարունակաբար պետք է ասեմ, որ մենք նաև իրականացրեցինք այդ հակակարկտային ցանցերի նաև ներդրման աջակցության ծրագիրը, մեկնարկեցինք եւ կարծում ենք, որ նմանատիպ գործիքների միջոցով մենք կկարողանանք այն ոչ միայն վնասների, ոչ միայն ծախսերի փոխհատուցում իրականացնենք, այլ այդ գործիքների ներդրման միջոցով կկարողանանք բերքը պաշտպանել, որովհետեւ մեր նպատակը գյուղատնտեսության ոլորտում ոչ միայն ֆերմերի ծախսի փոխհատուցումն է, այլ ընդհանուր բերքը ունենան, որպեսզի բերքը մտնի նաև տնտեսություն եւ բարօրություն բերի նաև մեր ֆերմերային տնտեսություններին։ Քանի որ կարկուտը նաև շարունակական է, այս մասով պետք է ասեմ, որ մենք այս պահին դեռ զսպվածություն ենք սահմանել մինչև հունիսի 20-ը, 25-ը ամբողջական պատկերը ունենալուց հետո նոր արդեն առաջարկով կգանք, բայց հիմքում դրված է այն ծախսային գնահատականը, որը որ ապահովագրական համակարգում գործել է։ Ինչ վերաբերում է, պարոն Դանիելյան, կոնյակագործությանը, ես մի փոքր ուղղակի անդրադառնամ, ձեզ համար կիսվեմ որոշակի տեղեկություններով։ Ընդհանուր առմամբ այս խնդիրը արձանագրվեց, սկսեց նշմարվել 2025 թվականի ապրիլ ամսին, եւ պետք է ասեմ, որ 2025 թվականի ապրիլ ամսից մինչ օրս, ես սա ամենօրյա կտրվածքով նաև այս տեղեկատվությունը ուշադրության կենտրոնում է, եւ մենք գրեթե ամեն ժամյա կտրվածքով վերամշակող կազմակերպությունների հետ կապի մեջ ենք, եւ այն բոլոր տեղեկատվությունը, որը որ մեզ հասանելի է, մենք նաև խորհրդակցում եւ կիսում ենք գործարարների հետ, եւ դա կարող են փաստել նաև գրեթե բոլոր գործարարները։ Նշեմ, որ ապրիլ ամսվանից մինչ օրս ընդհանուր առմամբ լրացվել է մաքսային 557 դեկլարացիա, արտահանման դեկլարացիա, վերջնակետին հասել են 391 դեկլարացիա, ավարտված է համարվում, նշանակում է, օրինակ, եթե արտահանվել է Ռուսաստանի Դաշնություն, ապա ապրանքը արտահանվել է եւ հասել է Ռուսաստանի Դաշնության մաքսային մարմնին։ 391-ի մասով դա ավարտված է, դա 70% է։ Պարոն Դանիելյան, ձեզ կհետաքրքրի նաև այս թիվը, հունիսի 1-ից մինչ օրս, հունիսի 1-ից մինչ հունիսի 10-ը ներառյալ, ՌԴ մաքսային մարմիններին հասել է Կներողություն էլի, 50 պարոն Խոջյան, բեռնատար։ հարգելի գործընկերներ, հետևում խնդրում եմ մի քիչ լուռ էլի։ Շնորհակալություն։ Հունիսի 1-ից մինչ օրս 50 բեռնատար արդեն հասել է ՌԴ մաքսային մարմիններին։ Արձագանքում եք, պարոն Դանիելյան։ Արձագանքը, ուրեմն մենք ոչ միայն պիտի գնանք այդ աղետի հետևից, որ էդի պետք է, անհրաժեշտ է, որ մարդկանց այդ փոխհատուցումները տանք, որովհետև այլապես ինքը չի կարողանա իր բնականոն գործունեությունը ծավալի։ Այլ նաև այդ հակակարկտային կայանը պիտի ընդհանուր մեխանիզմ մշակենք, տեսնենք հլա ինչ ենք ներդնում, ինչ ենք անում։ Միտեղ ասում են հակակարկտային կայանը չի աշխատել, միտեղ էս խնդիրը կա, այն խնդիր կա։ Վերջնարդյունքում մեր գյուղացիներն են տուժում։ Այդ առումով ես նաև կարագ չարձագանքեք, բայց գործուն քայլեր պիտի ձեռնարկեն եւ կոնկրետ խաղողագործները սպասում են, որովհետեւ իրենք էլ մտահոգություններ ունեն լուրջ, թե այդ բերքը ինչ են անելու, այս շատ կարևոր հարց է, դուք էլ պիտի հետևողական աշխատանք տանեք։ Այդպես էլ Շնորհակալություն։ արվում է, պարոն Դանիելյան, շնորհակալություն։ Շնորհակալություն։